մեր կողմից նոր առաջարկ գրավոր դեռևս չի ներկայացվել։ Սա քննարկումների մեջ ենք։ Այս պահին ֆակագծեր բացելու ըստ էության նորություն չեմ ասի, նույն ուղանիշներն են, որոնք Կրանադայի հայտարարության մեջ ամրագրված են, և մենք նաև այս առումով մեր պատասխան փաթեթը պատրաստելիս սպասում ենք, որ Կրանադայի հայտարարության շուրջ հանրային կերպով ադրբեջանական կողմը կդիրքավորվի և կբարձրաձայնի արդյոք իրենց համար ընդունել են այդ ուղենիշները։